Ողջույն, սիրելիներս։ Ինչպես արդեն հասկացել եք այսօրվա հոլովակի վերնագրից, միասին պատրաստելու ենք շատ հեշտ, թեթև և անչափ համեղ աղցան, որի համար մեզ բոլորովին շատ բաղադրիչներ անհրաժեշտ չեն, ընդամենը մի քանի բան, կտրատած հազարի թերթեր, մի հատ լոլիկ, մի քանի բարակ վիճինայի կտորներ, իմ դեպքում հնդկահավի, եգիպտացորեն, մի քանի ձիթապտուղ վերջում վրան լցնելու համար, աղ, սև պղպեղ և 1-2 գթալ թթվասեր կամ մայոնեզ ու մի այսպիսի խոհանոցային տոպրակ, որը հիմա կտեսնեք որպես ինչ եմ օգտագործելու։ Սկզբի համար ուրեմ ես համեմում եմ հազարը աղով և սև պղպեղով, բայց մի բան կասեմ, եթե հյուրասիրելու համար եք պատրաստում և ոչ թե հենց ձեզ համար անմիջապես հետո ուտելու, խորհուրդ չեմ տա համեմել, քանի որ աղը հազարի թերթերի վրա լցնելուց հետո դրանք նստում են, ավելի թարմ ու ավելի ներկայանալի տեսք ունենալու համար խորհուրդ կտամ չհամեմել, եթե սեղանին դնելու համար եք պատրաստում։ Ես սա պատրաստում էի անմիջապես հետո ուտելու համար, դա է պատճառը, որ համեմեցի։ Հանում եմ մի քանի ձիթապտուղ վերջում աղցանի վրա լցնելու համար, շատ լավ համադրվում է աղցանում եղած մնացած բաղադրիչների հետ և արդեն սկսում եմ աղցանի պատրաստությունը, որ իրենից ոչ մի բարդ չի ներկայացնում, կտրատում ենք մի լոլիկ, բնականաբար կարող եք մեծ-մեծ կտրատել, եթե այդպես եք ցանկանում, ես ավելի մանր կտրատեցի, ավելացնում ենք լոլիկը հազարի թերթերի վրա, դրանից հետո ավելացնում ենք մի քիչ եգիպտացորեն, ինչպես նկատում եք, ես շատ քիչ եգիպտացորեն լցրեցի, որովհետև ամուսինս այդքան էլ չի սիրում այս աղցանի մեջ եգիպտացորեն, բայց եթե դուք շատ եք սիրում, կարող եք բնականաբար շատ ավելացնել։ Վրան կտրատեցի վիճինան ու ահա այստեղ տեսնում եք, հեռացնում եմ տոպրակի ծայրի հատվածը շատ թոքտիկ անցք տոպրակի վրա ունենալու համար ու մեջը լցնում եմ 1-2 գթալ թթվասեր, բնականաբար կարող եք փոխարինել մայոնեզով, ես մայոնեզ անկեղծ ասած չեմ սիրում, ու այս եղանակով շատ գեղեցիկ կարող եք ձևավորել ցանկացած աղցան, ես միշտ այսպես եմ անում, և արդյունքից գոհ եմ մնում։ Նորից վրան լցնում ենք երկրորդ շերտ հազարի թերթերը, և նույն ոչ կարևոր հերթականությամբ, ինչպես հարմար է, վրայից ավելացնում եք լոլիկը, վիճինայի կտորները, եգիպտացորենը։ Ես այս աղցանը այստեղ եմ սկսել պատրաստել Հայաստանում, ճիշտն ասած ես հիշում եմ, որ հազարով աղցանի վրա երբեք թթվասեր կամ մայոնեզ չէինք անում, բացառությամբ կեսար աղցանի, այստեղ այսպես կերա մի անգամ ու շատ հավանեցի, դրանից հետո միշտ հազարի թերթերով աղցանի վրա թթվասեր եմ ավելացնում։ Եվ ստանում ենք շատ գեղեցիկ, համեղ, թեթև ամառային գունավոր աղցան, վստահ եմ, որ կհավանեք, այնպես որ անպայման փորձեք ու չեք փոշմանի։ Իսկ ձեզ մաղթում եմ օրվա հիանալի շարունակություն, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Կհանդիպենք միայն շաբաթ։